Օրերս հայկական ժամանակում տպագրված հոդվածը, որտեղ ոստիկանության գործողությունները վետոին եւ ադեկվատներին բերման ենթարկելու հետ կապված ներկայացվել էին որպես սաբոտաժ եւ հակաիշխանական գործողություններ, ըստ հրապարակ օրաթերթի վրթովեցրել են ոստիկաններին։ Նրանք ապշած են այդ ցինիզմից, որ նախ իշխանությունն իրենց կարգադրում է նման գործողություն իրականացնել, ապա երբ տեսնում է, որ հանրային ընկալումը բացական է, մեղքը գցում է իրենց վրա։ Ուժայիններում հասկացել են, որ վերևից եկող հրահանգները պետք է 10 անգամ չափել նորանել, քանի որ վճռական պահին պատասխանատվությունն իրենք են կրելու։ Թերթի մեկ այլ անդրադարձ ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավորների մասին է։ Ըստ հրապարակի, նրանք շաբաթ-կիրակին անցկացրել են Դիլիջանում, քննարկել Վահագն Հովակիմյանի հեղինակած վիճահարույց փոփոխությունները, ազգային ժողովի կանոնակարգի, սահմանադրական դատարանի և հանրաքվեի մասին օրենքների հետ կապված։ Հանդիպմանը ոչ բոլորն են մասնակցել, ինչն էլ հիմնավորել է կասկածները, թե չի հաջողվելու 87 քվե ստանալ, որն անհրաժեշտ է փոփոխություններն անցկացնելու համար։ Նույն հանդիպմանն անդրադարձել է նաև ժողովուրդ օրաթերթը գրելով. «Քննարկվել են փետրվարի 6-ին կայանալիք արտահերթ նիստի օրակարգում ընդգրկված ազգային ժողովի կանոնակարգ օրենքում կատարվող փոփոխությունները, որը կարելի է ասել անգամ իմ քայլականների մոտ է խառնաշփոթ առաջացրել, քանի որ սահմանադրական փոփոխությունների գործընթացից դուրս է թողնում Հայաստանի Հանրապետության և սահմանադրական դատարանի նախագահներին. Այնուհետև օրակարգում են եղել ընտրական օրենսգրքում կատարվող փոփոխությունները, իշխանությունները նպատակ ունեն զոհացնել ռեյտինգային ընտրակարգը։ Այս առնչությամբ թերթը զրուցել է ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Վաղարշ Հակոբյանի հետ։ «Ես կարծում եմ, որ մենք, որպես իշխող քաղաքական ուժ, պետք է ամեն ինչ անենք, որպեսզի ապահովենք Հայաստանի տնտեսական զարգացումը, քաղաքական ստաբիլությունը, բարձր տրամադրությունը և այն ամբիցիոզ ծրագրերը, որ կան մեր առջև», նշել է նա։ Փաստ թերթի աղբյուրների փոխանցմամբ իշխանության ներկայացուցիչներին հրահանգված է միջնորդներ գտնել սահմանադրական դատարանի դատավորների հետ հանդիպելու և բացատրական զրույցներ ունենալու համար։ Մասնավորաբար նախորդ շաբաթվա վերջին նման հանդիպումը տեղի ունեցել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի և սահմանադրական դատարանի դատավոր Ֆելիքս Թոխյանի միջև։ Միրզոյանը բարեկամաբար հորդորել է ՍԴ դատավոր Թոխյանին դիմում գրել և օգտվել վաղաժամ կենսաթոշակի օրենքից, ոստանալով Թոխյանի տղաներին լավ աշխատավար ձով պաշտոնների տեղավորել։ Նույն աղբյուրի փոխանցմամբ Ֆելիքս Թոխյանի հարազատ եղբայրը Մարատ Թոխյանը հավաքանու իմ քայլը խմբակցության անդամ է և հենց նա էլ կատարել է Արարատ Միրզոյան Ֆելիքս Թոխյան հանդիպման միջնորդի դերը։ Թերթը տեղեկություն է փորձել ճշտել ազգային ժողովից և զանգահարել ազգային ժողովի նախագահի օգնական Վահան Կոստանյանին։ Վերջինս միայն ասել է նման որևէ հանդիպման մասին ես տեղեկություն չունեմ։ 3 Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջիանի Բուքիքյոն հայտարարություն է տարածել, որում իր մտահոգությունն է հայտնել Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Տեղեկացնում է 168 ժամը Հայաստանը գնում է դեպի ավտորիտարիզմ դուխով վերտառության իր խմբագրականում, հավելելով. «Այսպիսով անցած 3 օրերի ընթացքում սա եվրոպական կառույցների կողմից Հայաստանին հղված արդեն երկրորդ նման բավական կոշտ ձևակերպումներով ու տողատակերով հայտարարությունն է»։ Ուրբաթ օրը գրեթե նույնաբովանդակ հայտարարությամբ էին հանդես եկել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Հայաստանի հարցով համազեկուցողները, և այս պայմաններում Հայաստանի իշխանությունը իշխող քաղաքական ուժի ձեռամբ պատրաստվում է խորհրդարանում քննարկել և փորձել ընդունել օրենսդրական փոփոխություններ, որոնցով կշրջանցվի սահմանադրական փոփոխությունների փաթեթը սահմանադրականության ստուգման նպատակով ՍԴ-ին ուղարկելու, ինչպես նաև սահմանադրական փոփոխություններ նախատեսող օրենքները նախագահի ստորագրմանն ուղարկելու պահանջները, ակնհայտ է, որ այդ փոփոխությունները կյանքի կոչելու դեպքում եվրոպական կառույցների կողմից դատապարտող հայտարարությունները շարունակվելու են։ Դրանցի պատասխան Հայաստանի իշխանական ու մերձիշխանական շրջանակներում տարածվում է այն տեսակետը, թե սա մեր ներքին գործն է, եվրոպական կառույցներն իրավունք չունեն միջամտելու և այլն։ Իրականությունը, սակայն, այլ է. Հայաստանը միջազգային հանրության անդամ է և ունի բազմաթիվ միջազգային պարտավորություններ, ու իշխանության թևերից մեկի կողմից մյուսի նկատմամբ բացահայտ ճնշումների այս քայլերը տարբեր գնահատականներով իշխանության յուրացման փորձը չի կարող անհետևանք մնալ, սակայն Հայաստանի իշխանություններին կարծես դա այդքան էլ չի մտահոգում, և նրանք շարունակում են առաջնորդվել դուխով, այն դեպքում, երբ վաղուց դրա փոխարեն պետք է գործեին մտքով ու խելքով։
Թերթը մեկ այլ հրապարակմամբ տեղեկացնում է, որ իրավական ուղի հասարակական կազմակերպության համահիմնադիր Ռուբեն Մելիքյանն անդրադառնալով սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին, Վենետիկի հանձնաժողովի նախագահ Ջիանի Բուքիքյոյի հայտարարությանը ասել է. Շատ կարմրավուն դեղին քարտ Վենետիկի հանձնաժողովի նախագահից, Բուքիքյոն արդեն ստիպված է ժողովրդավարության այբենական ճշմարտություններ ներառել հայտարարությունում։ Հասունության հիշատակումն այս հայտարարության մեջ ավելի խոսուն է, քան հարյուրավոր բառեր։ Էսուր հասանք։ Հրապարակ թերթը գրում է հունվարի 14-ից հետո ազգային ժողովն այլևս կարող է Փաշինյանին անվստահություն հայտնել։ Թերթի ազգային ժողովի աղբյուրը տեղեկացրել է, մեկնարկած նստաշրջանի հենց առաջին օրը Բարգավաճ Հայաստանի նկատմամբ դեմարշը, նաև այն, որ իշխանությունը փորձում էր առաջին պլան բերել Էդմոն Մարուկյանին որպես ընդդիմություն, ուժի ցուցադրություն էր, որ որևէ մեկի մտքով առաջին հերթին Բարգավաճ Հայաստանի չանցնի նման գործընթաց սկսել։ Իրատես թերթն անդրադարձել է Շնևյան հանդիպմանը գրելով. Հայաստանում տեղյակ չեն, թե ինչի մասին են երկու օր բանակցել Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները, գոնե դրանից Արցախում տեղյակ են, գիտեն ինչ ծրագրեր են իրենց հաշվով կազմվում, այսինքն Նիկոլ Փաշինյանն այդ բանակցությունների մասին հայտնել է իր պաշտոնակցին, Փակո Սահակյանին և Արցախի ղեկավարությանը։ Հրապարակ թերթը տեղեկացնում է հատուկ քնչական ծառայությունը ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանի և աշխատակազմի նախկին ղեկավարի տեղակալ Արսեն Բաբայանի դեմ Արման Բաբաջանյանի դիմումի հիման վրա գործ էր հարուցել և հոկտեմբերի 28-ին մեղադրանք առաջադրել պաշտոնական կեղծիքի և սահմանադրական դատարանի լիազորությունների յուրացման օժանդակելու հոդվածով։ Դեկտեմբերի 24-ին դատախազությունը մեղադրական եզրակացությունը չհաստատելով գործը լրացուցիչ քննության էր վերադարձրել։ Ընդ որում որոշման մեջ նշել էր, որ ներկայացված նյութերով իշխանության յուրացման դեպքը չի հիմնավորվում, իսկ կեղծիքի մեղադրանքը թույլ է։ Թերթը տեղեկացել է, որ ՀԿՑ-ն առանց որևէ գործողություն կատարելու գործը կրկին հետ է ուղարկել դատախազություն։ Մեջբերում հավանաբար վստահ են, որ զորբայությամբ կանցկացնեն մեղադրանքը, քանի որ Նիկոլ Փաշինյանն արդեն հայտարարել է, որ ՍԴ-ի օկուպացիա է տեղի ունեցել։ Ըստ իրատես թերթի ռուսական շրջանակներին ահավոր դուր չի եկել Նիկոլ Փաշինյանի Կապանյան ասուլիսում Ռուսաստան կատարելիք պաշտոնական այցից առաջ հնչեցրած հերթական քայքայիչ միտքը։ Ռուսաստանի գիտությամբ է տեղի ունեցել ապրիլյան պատերազմը։ Ասում են Ռուսաստանը, որն այս պահին վերջնական ստավկա չի դրել հայաստանյան խաղացողներից որևէ մեկի վրա, սպասում է Պուտինի սկսած վերադասավորություններն ավարտվեն Ռուսաստանում, որից հետո ձեռնամուխ կլինեն բարեկամ երկրներում իրենց դիրքերի ամրապնդմանը, ֆավորիտների ակտիվացմանը, անհնազանդների սանձմանը, նոր խաղացողների առաջ քաշմանը։ Հայաստանի մասով առաջին հերթին նկատի է առնվում Արթուր Վանեցյանը, որը վաղն արդեն կբեմի որպես քաղաքական գործիչ։ Ժամանակ թերթը գրում է վարչապետ Նիկոլ Փաշինյանին կոշում ծեծի ենթարկելու գործով առանցքային դերակատարում ունի Արարատ Սիլյովը, ով Փաշինյանի ազատազրկման շրջանում եղել է Կոշի գաղութի նայողը, վերջինս սակայն հրաժարվել է ցուցմունք տալ։ Փաշինյանին ծեծի ենթարկող քրեակատարողական հիմնարկի երկու աշխատակիցներից մեկը թոշակի է անցել, ապրում է Ռուսաստանում, օրերս պատահաբար եկել է Հայաստան ու կարող է այս գործով ձերբակալվել։ Սարուհի Դիլանյան, Սերգեյ Ռաֆայելյան, 168 ժամ։